Գիշերվանից IT փորձագետ Սամվել Մարտիրոսյանի հեռախոսը չի լռում։ Գործընկերները տեղեկացնում են ադրբեջանական հերթական հակերային հարձակման մասին։ Լրագրողները մանրամասներ ճշտում։ Ավանդույթը պահպանվել է, կոտրված կայքերի գերակշիռ մասը ոչ լրատվական են։ Այս օրինակ տաշիր պիցան է, ասենց ադրբեջանի դերոշ են կախել։ Իրանք գտել են խոցելիություն արտադրողի մոտ, այսինքն կա այդ արտադրող ձեռնարկությունը, ինքը տասնյակ կայքեր է արտադրում, բայց այդ մի խոցելիությունը գտնում են, հետո անցնում են ցուցակով բոլոր կայքերը, որոնք սարքել է այդ ընկերությունը, ու սկսում են հետո կոտրել։ Այս անգամ հարձակումից երկու լրատվական գործակալության և մեկ հեռուստաընկերության կայք է տուժել։ Միշտ նույն անտիարմենիա հակերային խումբն է աշխատում, ծանոթ ձեռագրով։ Հիմնականում քարոզչական նյութեր են կախում, այսինքն որ հայերը վատն են, տերորիստ են, մարդասպան են։ Հարձակումները հոգեբանական ճնշման նպատակով են, սակայն իմունիտետ ունենք, ասում է փորձագետը։ Մեր հակերները գործի են անցնում միայն լուրջ դեպքերում ու թիրախնդրում լուրջ կայքեր։ Սաֆարովի դեպքերի ժամանակ, քանի որ քարոզչական ընդհարում էր գնում, այս ժամանակ այդ տիպի հարձակումները ունեին իմաստ, քանի որ իրենք ապահովում էին մեր քաղաքական և ինչ-որ քարոզչական գործողությունները, թույլ չեն տալի, որ ադրբեջանական մամուլը նորմալ աշխատի։ Հիմա պիցայի խանութը, իրա կայքը կոտրել է։ Հիմա եթե ի պատասխան գնանք ինչ-որ ադրբեջանական պիցայի խանութի կայք կոտրենք, դա փաստացի պատասխանա մի քիչ տարօրինակ ձևով։ Իհարկե, ադրբեջանական հակերների գլխավոր թիրախն ու երազանքը լրատվական ու պետական կառույցների կայքերը կոտրելն է։ Փորձը ցույց է տալիս, որ դրանք լավ են պաշտպանված, ընդգծում է Սամվել Մարտիրոսյանը։ Հենց դրա համար էլ Բաքվի հակերները ստիպված են բավարարվել պիցերիաներով ու խանութներով։ Արկադի Գրիգորյան, Վահե Եղազարյան, ժամը լրատվական։